Fortuna եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես այսօր 5 տոմարով նոր տարի է, եւս մեկ անգամ շնորհավորում ենք ամանորի եւ Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ, իսկ թեմայի վերաբերյալ ռեպորտաժը Վաչե Մատինյանից։ Հունվարի 1-ից 13 օր անց մարդիկ սկսում են խոսել 5 նոր տարվա մասին։ Այդ ընթացքում մարդկանց մոտ սկսում է շրջանառվել նաև 5 ու նոր տոմարների մասին տեղեկատվություն։ 5 կամ Հուլյան տոմարը փոխվեց նոր կամ Գրիգորյան տոմարի 1582 թվականի հոկտեմբերին։ Հռոմի Գրիգոր 13-րդ Պապը նկատեց, որ 5 տոմարը մինչև 16-րդ դարը տվել է 10 օրվա տարբերություն։ Այդ տարբերությունը հայտնի դարձավ Գարնանային գիշերահավասարից մարտի 21-ից հետո։ Այդ պատճառով էլ Գրիգոր 13-րդ Պապը հմուտ աստղաբաշների մասնակցությամբ ժամանակի հայտնի աստղագետների և մաթեմատիկոսների հետ հաստատեց նոր Գրիգորյան տոմարը։ Այսպիսով 1583 թվականից սկսած գիշերահավասարի սխալն ուղղվեց։ Հենց այսպես էլ սկսվեց նոր տոմարը, որին միացան բոլոր քրիստոնեայ երկրները։ Ռուսաստանում 1918 թվականին առաջին անգամ նոր տոմարի հայտարարումից հետո նշվեց նաև 5 տոմարով ԱՄՆ-ը։ ԽՍՀՄ-ի փլուզումից հետո նախկին խորհրդային միության մի շարք երկրներում՝ Հայաստանում, Բելարուսում, Ուկրաինայում, Լիտվայում, Մոլդովայում և Ուզբեկստանում շարունակում են նշել 5 տոմարով ԱՄՆ-ը։ Հայաստանում 5 նոր տարին ի տոնելությամբ չի հավասարվում ավանդական ԱՄՆ-ին։ Ինչպես են լրացինները նշել տարիներ առաջ 5 նոր տարին և ինչպես են նշում հիմա, ինչ է փոխվել և ինչ հիշողություններ են մնացել, պարզեցինք իրենցից։ Կեն վաղթյանքը ուրախ էր, ամեն ինչը ուրախ անց էինք կացնում։ Նորմալ սովորական նման։ Դե տարբերություն եղել է հիմիկվա հետ կապված։ Ոչ մի տարբերություն։ Առանձնապես ոչ մի բան։ Ուղղակի չէ տոնածառ են։ Սեղան հա, մի թեթև։ Առանձնապես այդպես փոփոխություններ չկա։ Նորմալ, ոնց որ իսկական նոր տարին։ Իսկ հիմա էլ դենսեք դիմավորել, թե տարբերություն։ Նա շատ չնչին տարբերություն։ Չեմ դիմավորել, սովորական աշխատանք եմ ունել։ Սովորական։ Իս տարբերությունը։ Որ ինչի է։ Հա, ավելի վատ ենք դիմավորել։ Նոր 1000 դրամ եմ աշխատում, կարա տարվա մեջ, այդ միան ժամից երկու այդ նոր տարյանը։ Չի լի ցավը տանը, թե զբան չկա։ Հայ առաքելական եկեղեցին էլ հունվարի 13-ը նշում է Քրիստոսի անվանակոչության օր։ Ըստ հրեական օրենքի ծննդյան 8-րդ օրը Հիսուսը ինչպես նորածին ամեն մի առուզավակ անվանակոչվեց։ Այդ մասին վկայում է Ղուկաս ավետարանիչը։ Հիսուսանունը նշանակում է փրկիչ։ Գաբրիել հրեշտակը աստվածամորն ավետելով աստծո որդու ծննդյան մասին նշում է, որ մանկան անունը Հիսուս դրվի։ Հիսուս անվանը զուգահեռ փրկչին տրվում է նաև Քրիստոս անունը, այն հունարեն բառը, որը նշանակում է օծյալ և համապատասխանում է եբրայերենի Մեսային։ Փրկչի անվանակոչության տոնին հայոց բոլոր եկեղեցիներում մատուցվում է Սուրբ Պատարագ, իսկ նախորդ օրը երեկոյան ժամերգության ավարտին կատարվում է նախատոնանքի արարողություն։ Վաչե Մատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, հիմա անդրադառնանք մարզում առկա խնդիրներին, մասնավորապես ավտոճանապարհներին և այն հանձնարարականներին, որոնք հնչեցրել է մարզի ղեկավարը։ Անահիտ Կարապետյանն է պատմում։ 2017-ի առաջին օրերին եղանակը տհաճանակ ընկալ ներմատուցեց մարզի ճանապարհներին, հունվարի 1-ից ուժեղ ձնաբքի պատճառով մարզի որոշ ճանապարհահատվածներում խնդիրներ են առաջ եկել։ Այս մասին մարզպետանում քաջատեղ իրակ են, արտակարգ ռեժիմով աշխատել են ժամ առաջ շտկելու եղանակի առաջացրած դժվարությունները, վստահեցնում է Լոռու մարզպետանի տրանսպորտի և ճանապարհաշինության բաժնի պետը, ով ևս հազանգեր ստացել է։ Բաժնի պետի խոսքով ուժեղ ձնաբուքը չի շրջանցել նաև Ստեփանավան կատնախփյուր ճանապարհի մոտ 20 կիլոմետր հատվածը։ Thank you.
Իսկ այն հատվածներում, որտեղ որ ձյան բարձրությունը հասնում է 3 մետրի եւ գերազանցում այն, այդ հատվածներում միակողմանի երթևեկություն է, անձամբ է տեսել Վարդան Գևորքյանը։ Մի քանակը շատ է։ Ինքը քամու վերած է, էլի, դա ոնց որ օխալի։ Այսինքն 8 կիլոմետր այդ իրավիճակն է, էլի, որ 8 կիլոմետրը մաքրելու համար ահագին ժամանակ է պետք, որպեսզի կարենանք, ասենք, ապահովենք գոնե 6-8 մետր լայնություն ճանապարհ։ Ճանշինի տղամասի պետ Սմբատ Ջիլավյանի հավաստմամբ մարզի որոշ ճանապարհներին, որտեղ ձնաբուք է եղել, աշխատանքները դեռ շարունակվում են, իրավիճակն էլ այսպես է բնութագրում։ Նորմալ վիճակը մենք գտնվում տեղ-տեղ կա մեր կասարուսներ, տեղ-տեղ ոչ շատ, ժամը կարում են առաջ գնան մաքրելով 350-400 մետր, ժամը, այսինքն 14 կիլոմետրը կարող եք հաշվարկել, ինչքան ժամանակն պետք է գնային։ Հետո մեխանիզմը, ալեմա, որ բուքի մեջ հանգստումա։ Տեխնիկայի հզորության մարզի ճանապարհներն ավելի անցանելի դարձնելու գործում արդյոք այն բավարար միավոր է Վարդան Գևորքյանի հավաստմամբ, չնայած որ տեխնիկան շատ նոր չէ, խափանումներ լինում են առավել ևս սաստիկ բքի պարագայում, սակայն միջոցներ ձեռնարկվել են ճանապարհները անցանելի դարձնելու և եղանակի ստեղծած դժվարությունները շրջանցելու համար։ Գևորքյանն ասում է նաև, որ գյուղացիներն էլ են աջակցել իրենց լիաքարշակ մեքենաներով խցանված մեքենաներին արգելափակումից հանելով, իսկ ճանապարհահատվածներին աշխատանքները ուշադրության կենտրոնում են։ Իդեպ Լոռու մարզպետարանի պաշտոնական տեղեկատվության համաձայն կայացած խորհրդակցության ժամանակ մարզի ղեկավարի կողմից հնչել է հստակ հանձնարարական ամենօրյա հսկողության տակ պահել միջամայնքային ճանապարհները, առողջապահական հիմնարկների գործունեությունը, կրթօջախները, խստորեն վերահսկել համայնքային բյուջեների թե եկամտային, թե ծախսային մասերը։ Համայնքների ցանկացած խնդիր պետք է լինի մեր ամենօրյա ուշադրության կենտրոնում, բաց թողումների համար էլ պատասխանատվություն են կրելու ոլորտային պատասխանատուները, ասված է Արթուր Նալբանդյանի հանձնարարականում։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Տեղափոխվենք մարտ համայնք, այստեղ ոչ մի կազմակերպություն չի պատրաստվում իրականացնել ուղևորափոխադրումներ, պատճառաբանում են, որ շահութաբեր չէ։ Գոհար Մովսիսյանի անդրադարձը։ Մելանիա Հակոբյանը արդեն 32 տարի ապրում է Լոռու մարզի Մարծ գյուղում։ Մարծը խոշորացված Թումանյան համայնքի կազմում է Լոռուտ, Շամուտ, Աթան, Քարինչ, Ահնիձոր և Թումանյան համայնքների հետ միասին։ Մելանիա Հակոբյանի կարծիքով Թումանյանի կազմում ընդգրկվելուց հետո էլ գյուղում ոչինչ չի փոխվել, խնդիրները նույնն են ինչ որ տարիներ առաջ։ Ոռոգման ջրի բացակայությունն էր համայնքային ճանապարհների անմխիթար վիճակ, գյուղացիներին ամենաշատ հուզողը սակայն միջհամայնքային երթուղու բացակայությունն է։ Գյուղացիները ստիպված երկար ճանապարհ ոտքով են կտրում, որից հետո կարողանում են օգտվել հարևան գյուղերի տրանսպորտային միջոցներից։ Էլի նույն քանդված ճանապարհները, նույն ջրերը, էլի չփոխվեր։ Ոչ իման չի փոխվել, չէ։ Բաժի տրանսպորտ չկա, որ գնաս Կիրովական։ Պատկերացնում ես, մենք իջնում ենք գյուղի տակը կամ գալիս ենք Կիրովական, եթե հանկարծ Լորուտի ավտոբուսին ուշացանք, մենք այդ օրը պետք է մնանք Կիրովական, անկախ այն բանից, ունես փոքր երեխա, ունես, չունես, այդ օրը պարտադիր պետք է գաս, հեռու տնից տեղից մահա կամ ինչ որ մի բան չես կարա գաս, կամ պետք է վիճակի չես տաքսի վերցնելու։ Մարդիկ մեքենաներ ունեն, ով մեքենաներ ունի, գնում են, ով էլ չունի, իջնում են գյուղի տակը, Լորուտի գազելով, ավտոբուսով գնում են։ Ժամանակին գործել է Մարծ Վանաձոր երթուղին սպասարկող տրանսպորտային միջոց, ամիսներ առաջ այն դադարել է սպասարկել երթուղին։ Նոյեմբերին սպասվող մրցույթն այդպես էլ չի կայացել հայտեր չլինելու պատճառով։ Նախորդ տարիներին մրցույթը շահող կազմակերպությունը հրաժարվել է սպասարկել երթուղին ոչ շահութաբերության պատճառով, իսկ հայտարարված երկու մրցույթներն այդպես էլ չեն կայանում։ Նույն իրավիճակն է նաև Քարինջում, գյուղացիներին այլ ընտրանքային տարբերակ է առաջարկվում։ Լոռու մարզպետարանում հույս ունեն, որ կարնանկայանալիք մրցույթը կփոխի պատկերը։ Հայտարարությունը եղել է և Հայաստանի Հանրապետությունում և մեր մարզպետարանի կայքում և ամեն տեղ, բայց չի եղել այդ։ Աշխատում է Աթան, Վանաձոր երթուղին, ասենք գյուղի ընդամենը 200-300 մետր է, և ըստ այն, քանի որ ճանապարհը փակ է, այդ կողմով աշխատում է նաև Թումանյան, Վանաձոր միկրոավտոբուսը։
կարնար այն մրցեցի ժամանակ նորից դվել այդ մրցեցի։ Լորուտի աթանի ավտոբուսով ենք գնում գալի կամ ավտոքեր ենելու վերջապես է վարձում ենք։ Մի ավտոբուս կամ մի մարշուտնի, տա անհրաժ է դեպքում, որ է վաժնի է, ունենաս էլ գիտենաս կա, կարող է եվ այդ օրը դու ուզում ես գիրովական գրաս, բայց աթանը չլինի։ Նախտի մենք ավտոբուս չունենք, եթե մենք մի տեղ ենք գնում վաժնի է ու անհրաժեշտ պետք է վարձենք, ավտոբուսին 600 դրամ եմ տալի, իսկ նրան պետք է մի 5000 դրամ տամ գնալքա։ Մեղք է մեր ժողովուրդը, իրոք մեղք է, մենք կամ պտի իշնենք կիլոմետրով ներքև, գյուղի ներքև, որ պտի ենել արդյոք տեղ կնի կնստենք, թե չէ։ Մարսի ցանկատարածությունները աչքի չեն ընկնում բերիությամբ, այդ պատճառով էլ այստեղ ավելի զարգացած է անասնապահությունը։ Ինչպես բնորոշ է հայկական իրականությանը, գյուղից երիտասարդությունը քաղաքներ են տեղափոխվում, որոշներն էլ արտագաղթում են Ռուսաստանի Դաշնություն։ Ասվացից հայտուն ապացույցն այն է, որ 120 աշակերտի համար նախատեսված դպրոցում կրթություն է ստանում աշակերտների նախատեսված թվի գրեթե կեսը։ Գյուղացիներն այդքան էլ հետաքրքրված չեն համայնքային կառավարման մոդելով, ասում են խոշորացման հետ մեծ հույսեր չեն կապել, բայց խոստումներ լսել են, ճանապարհները կնորոգվեն կապահովի ջրամատակարարումը։ Առայժմ դրական տեղաշարժ տեսնում են Վանաձոր Ալավերդի Բագրատաշան M6 միջպետական ճանապարհի շինարարության մասով, ասում են, եւ ճանապարհը կկարճանա եւ երթևեկությունն ավելի անվտանգ ու հարմարավետ կդառնա։ Ճանապարհները սարքում են, աղջիկ ջան, շատ ուրախ ենք, ես եկող Ալավերդու ճանապարհը ցաղի ձորով լավ է, ոնց որ կարճելի էլի այդ ճանապարհը, որ սարքեն, հետո դսեղով կսարքեն, ժողովուրդ են էլի ընդովահու դողով են գնում, ավտոքերը շատ են, բայց հիմի որ սարքեն շատ լավ է կլի, աղջիկ ջան։ Այս հատվածում տեսանյութ նորմետ բժշկական կենտրոնի մասին։ Բացառիկայցով Հայաստան կգա աշխարհում ամենից շատ անոթների լազերային միջամտություններ իրականացրած BioLite ընկերության լազերային արդյունաբերության ներկայացուցիչ բժիշկ Դրագիջը։ Այսի նպատակը հայաստանյան բժիշկների հետ դասընթացներ անցկացնելն ու փորձի փոխանակությունն է։ Նորմետ բժշկական կենտրոնի հրավերով բժիշկ Դրագիջը Եվրոպայում հայտնի իր տեխնոլոգիայի կիրառման փորձով կկիսվի նաև Նորմետի բժշկական անձնակազմի հետ, նաև կիրականացնի վիրահատություններ։ I think that the cooperation between the countries, between the doctors inside of the medicine is very important because in that way Կարծում եմ բժշկության մեջ տարբեր երկրների եւ բժիշկների միջև համագործակցությունը շատ կարեւոր է, քանի որ այս կերպ մենք կարողանում ենք տարածել մեր գիտելիքները, փոխանակվել փորձով։ Բժշկության մեջ նորամուծություններով, իսկ Նորմեդի հետ համագործակցությունը կարեւոր է հատկապես մարզի բնակչության համար, քանի որ անոթների վիրահատության նոր մեթոդն ավելի հասանելի է դառնում։ Ես պատրաստվում եմ իմ ամբողջ փորձը կիսել տեղի բժիշկների հետ, հետագայում էլ կապի մեջ կլինենք շարունակենք համագործակցել միմյանց հետ ցանկացած հարցի շուրջ, որը կապված է այս հիվանդության ախտաբանության հետ։ Բժիշկ Դրագիջի խոսքով լազերային վիրահատությունները հեղափոխություն են ժամանակակից բժշկության մեջ եւ համեմատելով մինչ այժմ կիրառած հին կամ ավանդական վիրահատական մեթոդների հետ, որոնք ավելի ագրեսիվ են հապակինման համար, ավելի երկար ժամանակ պահանջող, բացի այդ թողնում են շատ սպիններ, արդյունքում ձևավորելով էսթետիկորեն ոչ հաճելի տեսք, լազերային տեխնիկան իսկապես հեղափոխական է։ Comparing with the old that old technique, the laser technique is really revolutionary. It brings Լազերային վիրահատությունը մեծ հնարավորություն է ընձեռում ամբուլատոր պայմաններում վիրահատություն իրականացնել արագ ընթացակարգով եւ ապահովել արագ ապակինում։ Վիրահատությունից անմիջապես հետո հիվանդը կարող է տուն գնալ եւ վերադառնալ իր առօրյային։ Սպիներ չեն մնում եւ էսթետիկական արդյունքը կատարյալ է։ The aesthetic results are perfect. Նորմետ բժշկական կենտրոնի հաճախորդները տեղեկությունների համար կարող են զանգահարել 0322-24090 հեռախոսահամարով։ Հերմինե Յավրյան, Մոլորակ։ Հիմա հայտարարություն այն մասին, թե ինչպես կարելի է համալրել Ֆորտնայ ռուսնանգերության մասնակցային լրատվության թիմի կազմը։ Մասնակցային լրատվություն, ինչ է սա։ Այսուհետ Լոռու մարզի գյուղական համայնքի յուրաքանչյուր բնակիչ Ֆորտունա մարզային հեռուստաընկերություն կարող է ներկայացնել կամ էլեկտրոնային հասցեով ուղարկել համայնքում տեղի ունեցած իրադարձության կամ խնդրի մասին տեսանյութ, իսկ տեղեկություններով, եթե դուք հետաքրքրված եք լրագրողի աշխատանքով կամ մտահոգված եք ձեր համայնքի խնդիրներով, սա լայն հնարավորություն է ինչպես փորձ ձեռք բերելու, այնպես էլ ձեր համայնքի խնդիրներն ու առավելությունները հանրությանը ներկայացնելու համար։
Համայնքային լրագրողական թիմի անդամը դառնալու համար պետք է զանգահարել 077 40 32 59 հեռախոսահամարով կամ կապ հաստատել գրելով fortuna.news@mail.ru էլեկտրոնային հասցեին։ Ուշադրություն, մասնակցային լրատվության շրջանակներում չեն կարող հեռարձակվել գովազդային տեսանյութեր։ Եթե դուք չունեք պրոֆեսիոնալ տեխնիկա, հոգ չէ, ընդունվում են վիդեոտեսագրություններ նաև նկարահանված սիրողական սարքերով։ Առաջիկայում մասնակցային լրատվության թիմի ակտիվ անդամների համար կկազմակերպվեն նաև դասընթացներ։ Ֆորտունա հեռուստաընկերություն, իրազեկման լայն հարթակ յուրաքանչյուրի համար։ Այս թողարկման համար նախատեսել ենք այսքանը, սպասվող եղանակի մասին քիչ անց տեղեկություններ կներկայացնի Արնա Անտոնյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի ցտեսություն։Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում հունվարի 14-ից 18-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Արարատյան դաշտում Արագածոտնի և Վայոց ձորի նախալեռնային գոտիներում հատկապես գիշերը և առավոտյան սպասվում է մառախուղ։ Քամին հյուսիսարևմտյան շրջաններում կլինի մինչև 8 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանն նույնպես չի փոխվի։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 13 աստիճան ցուրտ ցերեկ մինչև 1 աստիճան տաքություն, չնայած օդի ջերմաստիճանն այստեղ գիշերը նվազել է 2 աստիճանով, սպասվում է արևային առանց տեղումների եղանակ։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 3 աստիճան ցուրտ։ Այստեղ սնդիկի սյուն առավոտյան ժամանին կգրանցի 4 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 15 ցերեկ մինչև 2 աստիճան ցուրտ։ Առավոտյան կողմ սպասվում է անպամածություն։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 3 աստիճան ցուրտ, ցերեկ մինչև 2 աստիճան տաքություն։ Այստեղ օդի ջերմաստիճանը գիշերը կնվազի 2 աստիճանով, իսկ ցերեկը 1 աստիճանով։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 10 աստիճան ցուրտ։ Այստեղ սնդիկի սյուն առավոտյան ժամերին կգրանցի 4 աստիճան տաքություն։ Վանաձորում առանց տեղումների արևային եղանակ է սպասվում։ Օդի ջերմաստիճանը գիշերը կնվազի 2 աստիճանով, ցերեկն այնպես չի փոխվի։ Երևանում հունվարի 14-ից 18-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Անպամածությունը եւ մառախուղը կպահպանվեն։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 9, ցերեկը մինչև 6 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհները հիմնականում անցանելի են։ Վարդենյաց լեռնանցքում Սոտ Քարվաճառ, Վանաձոր Դիլիջան, Ստեփանավան Ալավերդի ավտոճանապարհներին տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։